Բարև հայեր ջան, այսօր վերջապես սկսում ենք խաղալ FC 26, որը սեպտեմբերից էր դուրս եկել եւ ես առա FC 26-ը ու եկել ենք տեսնենք, թե ինչ բոմբ բաներ կան։ Ultimate Team-ը, հիմա մի հատ մտնենք, տենանք։ Կարանք, հա, չէ, լավ, չենք կարող։ Եվ պետքա գրանցված լինենք, էլի, որ կարողանանք խաղանք։ Վայ, Իբրահիմովիչը։ Բայց ամենակարևորը եկեք մտնենք մի հատ թմերը ուսումնասիրենք։ Ռեալ Մադրիդը դարձել է էլի 5 աստղ միանշանակ։ Եկեք մի հատ սենց գնանք։ Մտնենք, ասենք Ալ Նասր, հələ տենանք Ռոնալդոյի ռեյտինգը ինչքան է։ Ոնց թե 85։ Ինչի բայց 85, լավ էլ խաղում է արդեն։ Լավ էլ խաղում է Ռոնալդոն, ոնց թե 80 85։ Էս ինչ ա, Bundesliga XI։ Էս ով ա, Ֆրանց Բեկենբաուերը չի, որ Գերդ Մյուլերը, արա։ Արա Ռիքսի, Ռոբերտո Կոչա, Տոնի Կրոսը։ Հենա Տոնի Կրոս, Մաթեուս, Լամ, Բեկենբաուերը, Բեկենբաուեր, Օլիվեր Կանն ա վրատարը, որը ես FC Mobile-ում ունեմ։ Մի հատ նայեք, Վան Նիս텔րոյ, Շվայնշտայնգեր, Ռիբերի, Ալոնսո, Լուսիո, Կոմպանի, Նոյեր, Նոյերը դե միանշանակ կա, Կլոսե, Ռոուլ, Վոյլեր, արա, հերոսներից մեկն ա, արա շատ լավ թիմ ա, է, արա շատ լավ թիմ ա։ Հələ մի հատ, մի հատ հետ գնանք։ Chelsea XI, Chelsea լեգենդներին նայենք։ Մի հատ, արա Դրոգբան, արա, Զոլա, Պալմեր, Մակալելե, Դիշալի, Չեխն ա վրատարը, Լեմփարդ, Հազարդ, Կոլենա, Ֆերնանդո Տորես, Ռոդ Գուլիտ, Մայքլ Եսին, Կրեսպո։ Էս չունի՞։ Մենակ էսքան է, պա։ Փոխվողներից։ Հələ լավ, Բավարիայի լեգենդներին հələ միանշանակ գնանք։ Հեսա, էլի Գերդ Մուլերը, Ռիբերին, Մաթեուսը, Շվայնշտայնգերը, Բեկենբաուերը, Լահմը, Մանուել Նոյերը, գլեք զամեններում, Կրոսը, Ալոնսոն, Օլիվեր Կանը, Կլոսեն, էսքան է մենակ։ Հա, էսքան է փաստորեն մի թիմում։ Այդ էս լեգենդների բաժնում էսքան են էլի բաները, զամենները։ Բայց սենց կուզեմ լինի։ Օրինակ հիմա Կրոսը ստեղ, Օլիսեի փոխարեն թող խաղա Ալոնսոն, ճիշտ ասենց բացականչական նշան ա, Լուսիոն, արա չէին տեսել։ Բացականչական նշան կա, որ ասում ա ինչի ես ինձ ես դիրքում խաղացնում։ Այ իդեալական թիմ ստացվեց։ Մեկ էլ Նոյերը 84 ա, չէի նկատել։ Ես գիտեի թե 94 ա։ Այսի դարձավ իդեալական թիմ։ Լավ, հələ անցնենք Բավարիայից հետո գալիս ա Յուվենտուսի լեգենդները։ Հələ Վիալի, Դել Պիերո, Բաջիո, որը ես իմ Եվրո 2024-ի ալբոմի մեջ ունեմ, Պիրլո, Զիդան, Չելինի, Բոնուչին, Զամբրոտա, Կանավարո, Տյուրամ, Բուֆոնիշ, Նեդվեդ, Վիերա, Վան դեր Սար։ Ճիշտ ա, Վան դեր Սարը կա։ Վան դեր Սարը կա FC 25-ում։ Էս ինչ ա, La Liga XI։ Արա Ռաուլ, Կրոյֆ, արա։ Յոհան Կրոյֆ, Զիդան, Ֆիգո, Ալոնսո, Ինիեստա, Ռոման Կուման, Ռոյ Կումանը, արա։ Շատ լավն ա, Ռոման Կումանը, արա։ Լեգենդը, Կասիլյասը, դզեց։ Դե Կասիլյասն ա իմ ամենասիրածս վրոն, շատ-շատ եմ սիրում, Չավի, Բեքեմ, Մակալելե, Ռոբերտո Կարլոսը, արա։ Ճիշտ ա, Ռոբերտո Կարլոսը կա, բայց դե Խավիեր Մասկերանոն։ Էս ով է, Ռիկումելի, Ռիկուլմե։ Նազարիո Ռոնալդոն։ Վաու։ Ռոնալդինյո, Սանչես, Կրոս, Ռիվալդո, Կանավարո, Մարսելո, Ստոչկով, Հաջի, Էտո, Բուտրայգուե, Լանդրուպ, էս խորվաթացի Սաքեր, Շուկերը, Կլույվերտ, Գուտին, չէի նկատել։ В общем, էս թիմը իդեալական թիմ է, պրոստը Լիգա 1-ը քելեք նայենք։ Իբրայիմովիչը, Թիերի Հենրին, արա, շատ լավ խաղացող է։ Իբրայիմովիչը, Ռոնալդինյոն։ Ռոնալդինյոն, Պիրես, Ծյուրամը, բայց էս Մարկոս Ծյուրամը չի, լեգենդ Ծյուրամն է։ Դիշալի, Չեխ, Բլանկ, Ֆրենկ Ռիբերի, Հազարդը, էլի կա, Վիերա, Մակելելե, Բուֆոնիշ, Զիդան, Կանտոնա, Պապին, Դրոգբա։ Բայց էսի իրական Պելեն չէ, էսի Աբեդի Պելեն է։ Հələ մի հատ մտնենք Իբրայիմովիչով, բան անենք։ Լիվերպուլ XI։ Ահա։ Ռաշ, Դալջիլիշ, Խաբի Ալոնսոն ինչպես միշտ կա, Ջերարդը, Ստիվեն, Սալա, Վան Դայքը դե հեչ, Ալիսոն, Քեվել, Մայքլ Օուենը, Դուդեկը, Ֆերնանդո Տորրեսը, Քայթը, արա, իմ FC Mobile-ի միջի Քայթը։ Ու Մասկերանոն, ճիշտ է, Մասկերանոն էլ ա եղել ոնց որ թե Լիվերպուլից։ Դեռ Պրեմիեր Լիգա XI։ Ստե գիտեմ, էլի Ալոնսոն կա ինձ թվում ա։ Դե չկա։ Հենրի, Շարիեր, Ուեյն Ռունի, Ջերարդ, Լեմփարդ, Վիերա, Քոլե, Ֆերդինանդ, Կոմպանի, Շմայխել, Պիտեր Չեխը, Պիտեր Շմայխելը, Սքոլս, Ռոյ Քիան, չնայած ես չեմ սիրում Ռոյ Քիանին, կռվարարի մեկն ա, որ վիդեոներով տենաք, թե ինչ էր հանդերձարանում անում, ընես վատ էր պահում իրան, որ էլ դու սուս։ Վիդիչը, արա, էլ իմ FC Mobile-ի մեջ, Քեմբել, Չեխը դա ասի, Պիրս, Գարեթ Բեյլ, վաու, դզեց, Գարեթ Բեյլը, բայց որ Պրեմիեր Լիգայի թիմում ա խաղացել։ Բայց Գարեթ Բեյլը Պրեմիեր Լիգայում խաղացած կա։ Դիդեր Դրոգբա, Դրոգբա, Բերկեմպ, Վան Նիստելրոյ, Գուլիտ, Ջիլոնա, Կանտոնա, Վան դեր Սար, Բեքհեմ, դե Բեքհեմը կա բանում, Մասկերանո, Հազարդ, Վան Պերսի, արա, չէի տեսել, Խաբի Ալոնսոն, Ստամը, Կոլե, Պետիտ, Քիվիլ, Զոլա, Ֆերնանդո Տորես, Մակմենեն։ Հայր ջան, բայց ուզում եմ ասեմ, հələ նայեք, տեսեք, ինչքան մարդիկ կա, ասենք, Պրեմիեր Լիգայի կազմում մենակ այս Պրեմիեր Լիգայի կազմում կարա այսքան զամեններ լինեն։ Բայց մինուսը այն ա, որ սա այդ սաղ լեգենդներ չեն։ Օրինակ համար հեսա Լիվերպուլի մեջ սաղ լեգենդներ չեն։ Օրինակ Ֆրիմպոնգը կա, Սալահը կա, էլո Վան Դայքը կա, Ալիսոնը կա։ Սրա պատճառով էլի։ Ռեալ Մադրիդ XI։ Մտնում ենք, տենանք ինչ կա, չկա։ Տոնի Կրոսը հեյն ա միանշանակ։ Կիլիան Մբապեն, Ռաուլ, Զիդան, Կրոս, Բայց Բելինգեմին, Մբապեին, Կարվախալը կա։ Այդ մինուս է էլի, Կանավարո, Երո, Ռոբերտո Կարլոս, Իկեր Կասիլյաս, իմ ամենասիրածս վրատարը։ Ահա որ սիրում եմ Կասիլյասին։ Էն իրա սիրուն սեյվերը, որ տենում եմ, շատ եմ սիրում։ Պուշկաշ, արա! Ֆրենչ Պուշկաշը, իր անվան տակ բան կա, լավագույն գոլը կա։ Իր անվան տակ մրցանակ կա։ Տենց։ Ֆիգո, Սանչես, Սանչեսին չգիտեմ, Գարեթ Բեյլ, Ռոնալդոն բրազիլիացի, Կուրտուան դե կա, Մարսելո, Բեքեմ, Բուտարագուե, ասենք Պրեմիեր լիգայի կազմը ամենաշատ զամեններն էր։ Սերիա A XI։ Ռոնալդոն, Դել Պիերո, Մարադոնան, արա! Դզեց։ Մալդինի, Զամբրոտա, Կանավարո, Պիրլո, Զիդան, Կաֆու, Բուֆոնիշ, Զիկո, մեր լեգենդը, արա, մեր FC Mobile-ի թմի, այն որ շատ սիրուն գոլեր էին խփում, այր ջան, հիշում եք, չէ, Զիկոյին։ Բարսի, Բաջո, Վանդերսար, Նեստա, Զանետի, Կակա, Ֆրանչեսկո Տոտի, Իբրայիմովիչ, Վան Բաստեն, Ռոնալդինյո, Հենրի, Ռոբերտո Կարլոս, Ռիվալդո, Լուսիո, Ֆիգո, բայց Ֆիգոն խաղացել է Ասիրիայում, Սոկրատես, Վոլեր, Չելինի, Բոնուչին, Էտո, Տյուրամ, Կլոսե, Նեդվեդ, Շևչենկո, Վիդիչ, Ռայկեր, Ստամ, Всё, իմացանք։ Սոկրեյդը դե գիտենք։ Արա, էս ի՞նչ ա, Զլատան FC։ Էս ի՞նչ ա։ Է, ինչ արի։ Բայց էս ի՞նչ էր, Զլատան FC։ Իհարկե, բայց այդ ի՞նչ էր, Զլատան FC, մի հատ մտնենք նայենք։ Հələ էս ի՞նչ ա, Զլատան FC։ Էս ի՞նչ ա, հələ։ Արա, սաղ Իբրայիմովիչն ա։ Արա, սաղ Իբրայիմովիչն ա, արա։ Արա, սաղ Իբրայիմովիչն ա, արա։ Արա, սաղ Իբրայիմովիչը։ Նայեք, սաղ Իբրայիմովիչն ա։ Հա, թե պաշտպան, թե կիսապաշտպան, թե վրատար։ Հա, թե արձակվող, թե կիսապաշտպան, թե պաշտպան։ Ամեն ինչը Զլատանն ա, զավեններն էլ են Զլատանը։ Ոչ մի խաղացող չկա բացի Զլատանից։ Սաղ Զլատան են։ Արա, շատ խնդալու էր, արա։ Էս ի՞նչ ա, X Classic XI։ Արա, Մարադոնան, արա։ Մուլեր, Պելե, Կրոյև, Ջորջ Բեսթ, Չարլթոն, Մու, Մալդինի, Մուրե, Բեկենբաուերը, Ռյաշինն ա վրատարը, մեր վրատարը, մեր վիդեո, մեր FC Mobile-ի միջի։ Գարինչա, մի ոտը մի ոտից կարճ ա, արա։ Պուշկաշ, Էսեյբիո, Զիկո, Ժայրզինյո, Բուֆոնիշ, Բասի, Լաունդրուպ, Սանչես, Աբեդի Պելե, Ռաշ, Ռոյ Քուման, Դալջիլիշ, Մաթեոս, Հիրո, Հաջի, Գուլիտ, Ռայքերդ։ Իհարկե, Զիկոն չկա, Զիկոն։ Հեն ա Զիկոն, չէին տեսել։ Էն մեր լեգենդար Զիկոն։ Всё, հայր ջան, եկեք մի հատ սենց զուտ հետաքրքիր ա։ Հələ եկեք էս կլասիկ լեգենդները, անդամ soccer ID լեգենդների։ Տենանք ով կկրի։ Ու դժվարությունը մի քիչ բարձրացնենք։ Կառլոս Ալբերտո, բա Ռոբերտո Կառլոսը ինչի չկա։ Հələ մի երկյան։ Պուշկաշ, արա, առանց իրա չեմ կարող խաղամ։ Գարինչա, մի ոտը մի ոտից կարճ ա։ Ջորջ Բեստի տեղը, Էսեյբիո, Զիկո, Զիկոն միանշանակ Չարլթոնի տեղը։ Հələ Կումանին դնեմ, արա։ Մուրեյ փոխարեն։ Լոթար Մաթեուսին դե խաղացած կամ Ֆերնանդո Հիերոն, ում դնենք Հիերոն։ Չէ, էստե սաղ 91 են, ամենաքիչը էս սաստավում 87-ն ա, թե 80 քանիսը։ Հա, 87-ն ա ամենաքիչ ռեյտինգովը։ Հայր ջան, եկեք տեսեք ինչ բոմբ թմերով ենք խաղում։ Մարադոնան, Պուշկաշը, Պելեն, Գարինչան, Կրոյֆը, Կառլոս Ալբերտոն, Բեկենբաուեր, Զիկո, Կուման, Մալդինի, Յաշին։ Միակ են, եկեք զամեններ դնենք, եկեք Պուշկաշը ուրեմն առաջին հերթին ում կփոխարինենք։ Առաջինը Գարինչան կփոխվի Ջորջ, չէ, Ջորջ Բեստի տեղը չէ։ Հələ տնենք բացի Ջորջ Բեստի տեղից ով կա։ Այ Լիբանա ինչ անում, ուրեմն կփոխվի։ Լավ է, եկեք, չէ, Էսեյբիոյի հետ։ Մի հատ Էսեյբիոյով ես կյանքում խաղացած չկամ։ Դե գիտեք, Բրազիլիա, պորտուգալացի լեգենդա։ Ոնց Ֆիգոնը տենց էլ ինքը։ Մաթեոսն էլ խաղա բանի, Զիկոյի տեղը, հենց որ Զիկոն հոգնի։ Մի հատ ժամը տենամ քանիսն է։ 13-ից 30։ Հա, հայր ջան, բան է ինչ անունը, եթե ուզում եք ասեմ, թե ոնց եմ զրի քաշել, ապա հասեք 10 լայքի։ Եթե 10 լայքի հասաք, խոստանում եմ, ասում եմ, թե ոնց եմ քաշել FC 26-ը, UFC էլ ունեմ դաժե, UFC ոնց եմ քաշել։ Եթե ուզում եք, կամ հավաքեք 5-ից ավել լայք, կամ էլ 10 լայք հենց։ Հələ տեսեք ինչ բոմբ թմերով են խաղում։ Կարող եմ, չէ, լավ, չէ, Պուշկաշ բացականչական նշան ա, թող 3 հատ բացականչական լինի մաքսիմում։ Բա վերջին զամենը ով կլինի ում հետ։ Կումանը կփոխվի Ա, Կումանը կփոխվի Հիերոյի հետ։ Ֆերնանդո Հիերոյի հետ։ Գնաց։ Միակյան Game Settings Semi Pro։ Հա, եկեք մի հատ Semi Pro-ով խաղամ, որտեվ մի քիչ լավ է խաղում, էլի։ Ա, գնաց։ This is the one. A showdown you won't want to miss. Two top teams both Հա, նույն ձև է սարքել, ոնց FC 25-ում։ Could be the game that Եղ, գնդակը իրանց տա։ on a perfect night Հա, մի հատ փորձենք խաղանք։ Զուտ հետաքրքիր ա, ոնց են խաղալու։ And my commentary partner, as always, is Stuart Robson. And without Ա, պասը, Գարինչա։ to bring genuine excitement. Հələ ստեից հարված, հեռվից հարված։ Օ, Շմայխելն ա վրատարը։ Պիտեր Շմայխելը։ Չէ, ինչ Կրոյֆ, հələ Կումանի, հələ ասենք, Կրոյֆը թող գնա։ Հələ ասենք, բանի դնենք։ Յաշին չէ, ձեռ է կառնում։ Հələ Կումանին դնենք։ Օրա, Կումանի պասերը շատ լավն են, հենց որ միանշանակ Կումանով։ Պաս տուր, Կուման։ Շատ լավն էր, բայց Defending. լավն էր, Կառլոս Ալբերտո։ And a good challenge to bring that attack to an end. Պաս տուր, Զիկո։ Well, a scrappy finish. FC Mobile-ում գիտեմ լավ ես խաղում։ Հիմա եկեք տենանք, թե ոնց է խաղում։ Certainly not alone. Արա, չէ, չէ, չէ։ Ապրես, Կուման։ Հոլանդացի և բարսելոնացի լեգենդ։ Հոլանդը դե եթե չէ, Մարադոնա, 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 Մարադոնա։ An incredible block. He just throws Հեսա մի հատ բան եմ անելու։ Արա նայեք ինչ բոմբ են սարքել, էս գնդակ կամերան մեկ-մեկ հեռվանում մոտիկանում ա, հեռվանում մոտիկանում ա։ Դզեց։ You think we'll see from him in this one, Stuart? ցած բանը արա ձողը, ասես մի քիչ վերև գնաց։ Միակ էլ մի հատ ախպերական նայենք, էլի։ Չէ, լավ, սենց կամերայով ա ցույց տալու։ Էսա։ Արա լավ, արա մի քիչ տեսակ, չէ՞, սենց արագոտ գնաց մի քիչ գնդակը։ Էսա։ Բում։ So the ball rolling again. 2-0. Պուշկաշ։ Արա Պուշկաշ հանձնվավ։ Մարադոնա, Մարադոնա։ Մարադոնա։ Մարադոնա, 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 Մարադոնա։ Մարադոնա, Մարադոնա։ Վայ քո արա։ Արա դժվար է իմ համար FC Mobile-ում, FC 26-ում, համ FC Mobile-ում վրատարից անցնել ու գոլ խփել։ Այն որ Մարադոնա սաղին ասում է, գոլ ա խփում։ Այն որ ասում է, չէ՞, Մարադոնա, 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 հենց այդ պահին ա ասում, այն որ սաղին ասում է։ Շտրաֆ դզեց։ Զիդան, չէ։ Զիկո, հələ տենանք ինչ ոնց ա ուդարը, չէ։ Կուման, հələ դու խփի։ Վաու, Կումանինը շատ լավն ա ուդարը։ Կումանի բանը շատ լավն ա։ Հələ սենց։ Դավայ, Կուման։ Օրս ինչ սիրուն ա գնում։ Հələ նայ, արա։ Էս ինչ սիրուն գնաց գնդակը։ Բայց պահեց։ Նենց ա։ Տեսեք, բանա։ Էս էլը կա, չէ, հայր ջան։ IS կա, չէ։ Այս որ սենց վերև եք անում, մեծանում ա, ներքև եք անում, փոքրանում ա։ Ովքեր չեն խաղացել FC 26։ Զիկո, Զիկո Բրազիլիո, Զիկո Բրազիլիո։ Երկրորդ հեռվից գոլը։ Մալադեց Զիկո։ Լավ էլ խաղում ես փաստորեն FC 26-ում։ 20 մետրից։ Արա շատ լավն էր է։ Լավ է, Գառինչան մի քիչ էլ թող խաղա, հետո կփոխվի։ Three goals without reply. Zinedine Zidane. Օպ, օպ։ Մարադոնա, Մարադոնա։ Plenty of support here. Պուշկաշ։ Հեռվից արված։ Արա սաղ պահեց Պուշկաշի։ Հայլի, Էսեյբիոն թող մտնի, թող գնա Գառինչան հանգստանա։ 66։ Առաջին անգամ եմ տենում 66 համար։ Էս խի են նեգրոտ նեգրոտ սարքել Էսեյբիոյին, հեսա նեգրոտ ա, բա ինչի են սարքել նեգրոտ։ Played over. Թե նեգրոտ էր, ես չեմ տեսել։ Օր ինքնագոլ էր լինելու։ Որ թե ինքնագոլ չէր, պրոստը գլխով կպա։ Veron. Zidane on the ball. Now with Cantona. Հələ մի հատ հարձակվի։ Յաշին, չէ, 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 չէ։ Օբրի Յաշինը։ Արա լավ, արա։ Արա էսի չարեց Յաշինը։ Կախեց Ռոնալդինյոն։ Արա հալալ արա։ Արա ինչ չարեց, արա։ Մալադեց Յաշին։ Գժվում եմ քո համար։ Հեռացրեց ձեռով։ Ալալ, հալալ արա։ Բուֆոնը լիներ, ինձ թվում ա կամ կհեռացներ, կամ չէր հեռացնի։ Էսեյբիո։ Oh, fine play, and maybe it'll set something up. Արա, արա, հասի, հասի, հասի։ Արա, համարյա։ Throw it for them. Հայր ջան, հեսա մի օր է Ռեալը Բավարիայի վրեժ ենք լուծելու շտանգը կպով։ Արա չէ, ա, ծուռ են տշում։ Really should be testing the keeper. No wonder he's frustrated. Հələ մի հատ է, մի քիչ 21 խաղանք։ Օպ, օպ, արա։ Well to get there first. Արա, Յաշին հələ նորից։ Օբրի Յաշինը։ Keeper in the end. Մալադեց։ Ջոգում եք սարդի պես հարձակվում ա։ Ոնց իրական կյանքում ունեցել իկը չէ։ Վո։ opportunity there. Ֆու։ Օր չէ։ Oh, very effective play, and they might be onto Ա, չէ լավ էս։ Օրա։ Արա, էս ինչի չեն կարող գոլ խփեն, արա։ Yeah, they can count themselves very lucky there. It really should have been a goal. Արա չէ։ Արա լավ, արա Յաշին, արա։ Արա էս ինչեր է անում, արա Յաշինը։ Փայլում է կոնկրետ։ Կոնկրետ փայլում է, արա, կոնկրետ փայլում է։ Ronaldinho. Արա ջոգում եք սենց թիմ են ավելացրել, որ երկու ֆուտբոլի արքաները իրար թիմով խաղան։ Juan Sebastian Veron has it. Արա։ Able to close down the shot. Well worked piece of pressing. Ռոնին, արա։ Reflexes. Ռոնին էլ չկարողացավ գոլ խփի։ And they're making a change. Who can they pick out? Դիշալի չես կարա։ Trying to chip it over the keeper. Օ, լավն էր։ It is to be a throw in. And it's played into the centre. Uncomfortable Oof. dealing with the ball played. Բեկենբաուերն էր։ I think he'll be kicking Offside himself. է կանգնում։ Ruled offside. Well, his instinct should have told him he was offside there. He has to be more alert in the box. Did well to win it back. Յոհան Կրոյև։ Հեռվից հարված։ A solid piece of goalkeeping. We've been waiting to find out. Now we know a minimum of 3 added minutes here. Beckham. Perfect challenge. Всё, And պրծավ։ there it is, the final whistle, and the fans will be leaving the stadium with smiles on their faces. You're absolutely right. Their attacking play was excellent, full of energy and pace, and the midfield completely dominated the game. It's a great all-round performance. Այսքանով էլ ավարտվավ։ Հələ մի հատ եկեք էս վերջին խաղը խաղանք ու գուշակեք ինչով ենք խաղալու։ Լավ է, եկեք մի հատ սենց խաղանք։ Զուտ հետաքրքիր է, Զլատան FC դաշտը ոնց է։ Չէ, մեկ էլ ում դեմ մրցի։ Ու ասենք Իբրահիմովիչը Լիգա 1-ի դեմ։ Բայց սենց արդար չի լինի։ Լավ, Յուվենտուսի դեմ։ Յուվենտուսի լեգենդների դեմ։ Դե միանշանակ ես պարզը պատրաստ եմ, որտեվ Զլատան է սաղ։ High octane football. We can virtually guarantee it. Զուտ հետաքրքիր է, տենանք ոնց են խաղում։ Was a dry walk to the gantry today. No rain in sight. I'm your match commentator Derek Ray at the Oof. microphone, and sitting Oof. alongside me is the former Arsenal, West Ham and Coventry midfield player Stuart Ասը Robson. Իբրահիմովիչ։ Սա ութ համար է։ Չէ, լավ։ Չէ, նույն Իբրահիմովիչներն է, պրոստը տարբեր համարներով։ Իբրահիմովիչ։ Ու, պահեց։ Ասենք Յուվենտուսի լեգենդները ընդդեմ Զլատանների դեմ։ Delivering it. And Juve come away with it. Pirlo. And he has Հələ զուտ հետաքրքիր է, տենանք ոնց է կանգնում Իբրահիմովիչ վրատարը, վրատար Իբրահիմովիչը։ a tackle and they've won Լավն էր։ Also possibilities. Օրա մկրատ էր ֆռում։ Արա այն մկրատը Իբրահիմովիչի են հեռվից։ Հիշում եմ։ Cannavaro. Locatelli. Juventus unable to retain possession. Difficult for both sides to find any passing rhythm. Իբրահիմովիչ, բում։ Օրա։ Confident stop in a challenging situation. Լավ ուժեղ պասնակ, տենանք ուր է կտա։ Օրա լավ, օրա լավ էլ տեղ տվեց։ Բում։ Օր։ Ռսիչ ուդար էր։ Could have got it. Գոլ էր լինելու, արա։ Yes, it's on the volley, but I think he should score there. Օ, Զլատան։ And really didn't miss by much, did he? Yeah, on another day, that flies into the back of the net. Դժվար է պայքարը Յուվենտուսի լեգենդների դեմ։ Pirlo. Well, that's Մի քիչ դժվար է։ tackle. Ասենք սաղ Զլատանները ընդդեմ Յուվենտուսի։ Բում։ Բայց չի ասենց ուժեղ հարվածում, արա Իբրահիմովիչը, մի քիչ ուժեղ եմ սխում, շատ ուժեղ է հարվածում։ Արա Quick thinking to win it back. Արա Teammates available. Baggio. Just the challenge that was required. Պաս։ Լավն է։ Counter-attack moves on. Պա։ Արա Yeah, come on his line, read the shot well and made a very good save. Trying to deliver it accurately. Oh, a really tidy break, but a really shoddy finish. Well, they're so dangerous when they counter-attack. It just needed. Լավ է, լավ է ստադիոն ունեն։ Բայց ինչի՞ ասենց կամերան։ Հենա քիչ-քիչ մոտիկանում է, մեկ-մեկ մոտիկանում է։ Այս է ամենակ բոմբը։ Բում։ From long range. Արա։ And the shot was always rising. Goal kick. Well, there it is. They're creating chances with some excellent attacking football, but the finishing just hasn't been good enough. They've been far too wasteful in front of goal. Chance to change that maybe on the attacking front. Արա, թռավ ու տեց տշեց։ Should have done better with that effort. Not the best option taken there. A slight brush of blood, I think. Giving it away. Lovely work to get past his man. And defensive play to be applauded. Well, no way through there. Well, breaking Всё, այր ջան, ուզում եմ ասեմ, FC 25-ի վիդեոներ էլ չի լինի, արդեն կլինի FC 26-ի վիդեոներ, եթե FIFA-ի վիդեո է լինելու։ Back here. Oh, this is looking promising. Բում։ Oh, excellent goalkeeping. Who can he pick out? Արա, դոշով պահեց։ And danger averted. Well read. 1 minute of stoppage time has been added on. Looking for the right angle. Իբրահիմովիչ։ That's a goal. Չհասցրեց։ Well, just listen to these fans. They're urging their team to score here and take the lead. And there it is, the half. Հələ 0-0 է։ So the second half Արա, begins. Who will steal Էս ինչի՞ց the էս show? կախեց։ Oh, it wasn't the best of challenges. Արա Իբրահիմովիչն է հենց տրեյները։ Արա լավ արա։ Very alert defending to put a stop to the chance. Quick break could be on. Pirlo. The Bianconeri have given it away. Պաս տուր։ Pass it better than that. It is advantage Juve. And Fabio Cannavaro. Perfect tackle. On its way! Օ, Բուֆոնը լավ էլ թռնում է։ Favouring the short one. Untidy in possession. Արա պահեց։ And blocked for now. And he has options available. Ապրի Իբրահիմովիչը։ Was there to meet it. Well, both sides guilty of giving the ball away. This is looking threatening. Բում։ Oh, terrific Լավ, հələ եկեք բան անենք, ինչ անում։ For Juventus. And how about the short corner? Ուֆ։ Ibrahimovic. And the chance slips away. Vieira. Ready to break perhaps. Դժվար է, Really annoying. Բուֆոնն է առանց Couldn't էտա take վրատարը։ advantage. Trying to find the right angle of attack. Բում։ Որը ոնց պլանկ շտանգը։ Subtlety. He's hit the woodwork. Դե պլանկա էր։ Contact with it, but he has to score from that range. Արա լավ արա, հենց հարձակվողին դեղին They have քարտ։ the ball once more. Որ շտրաֆ։ Բում։ Օրա, օրա, լավ արա։ Technique from that sort of range, and that was less than Ու մի հատ խնդրում եմ ստեն նայեք, էլի։ Նույն ռեյտինգներով 91։ Օրա համարյա գոլ էր մտնում, արա։ Not a good decision from him. That's a waste of possession there. And Cannavaro clearing his lines. Yeah, good decision. Just get it away. Effective challenge. Ահա։ And there it breaks down, but credit to the defence. Բայց մի հատ բան կա, որ այս Իբրահիմովիչ Զլատան FC-ում ամեն մեկը ուր բա ինչ որ հնարք է անում։ Օրինակ, հիմա 10 համարը, օրինակ, շատ լավ ֆինտեր է անում։ Թե 11-ը։ Իբրահիմովիչ, վախ արա։ Well, I just don't know, Derek. Just a real lack of composure in the end. They should be ahead now. Could we see some late drama here? Բում։ Արա, տավարի ցավը պահեց։ Ահա։ Բում։ Արա։ And the Juventus personnel change here. Արա դե Իբրահիմովիչը։ Patrick Vieira. And on to Marchisio. Fazio. Արա։ Well, it wasn't a gilt-edged opportunity, but nevertheless a chance. Давай, պետք է պայքարենք, թե չէ բան կլինի։ The finishing hasn't been good enough. Well, a good tackle. Now, who can he play it to? Давай, Իբրահիմովիչ։ Will there be late Իբրահիմովիչ։ with the threat posed? Արա շատ ուժեղ են խաղում իրեն։ And the referee has added on 2 minutes of stoppage time. Feeding it through. Բում։ Արա ոնց է պահում ես Բուֆոնի շը։ Արա տո լավ էլի։ For the 90 minutes. Լավ կլասիկ խաղանք հենց էլ։ Էս վերջին խաղ խաղանք ու всё։ So underway again. This is pure theatre. Ու էս էլ ա տենց մի քիչ երկար վիդեո էլի։ Always left his marker for dead. Բում։ To shoot. Able to close down the shot. Well, that's defending of the highest quality. Del Piero. Oh. Ball Cannavaro. Lilian Thuram. Well, they couldn't keep it. Բում։ Firing it. Արա ոնց չի մտնում։ Takes confidence to try your luck from that sort of distance. Well, I have to say, that was a really good Իբրահիմովիչ, Իբրահիմովիչ։ Well, I think they've played really well today, but unless they take one of these chances, it will count for nothing. Just look at those stats. They need to make the breakthrough and make it quickly. And now they've got to put their minds towards winning the ball back. Juventus doing well to regain possession. Plenty of support here. Timely defending when it mattered. This looks more than decent. Ապրիս։ A fine cross. Արա վերցրու։ And 1 minute of stoppage time has been added on. And the first period of extra Պրծավ։ Մենակ է մի քիչ փոփոխություններ անենք։ Ասենք այս սիրուն ուդարը ոնց չմտավ։ Հարձակվող Իբրահիմովիչ ունենք, ահա։ Ահա, այս ուրիշ բան։ And so 15 more minutes. We're into the second period of extra time here. Արա, Nothing for them to worry about in the end. Good defending. Well, that's how to defend the edge of the box. Blaise Matuidi. Oh, this is looking promising. Բում։ Գոլ վերջապես։ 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 Այս Զամեն, այս Զամենից հելա, այս Զամեն մտածը, այս նոր մտածը, էլի, այս որ մտավ խաղ։ Այս էս ֆռալով գնաց։ So underway again, and time is tight if they have designs on a comeback. Բում։ Decent effort. Somehow the goalkeeper got to it. If they can score again from this corner, it probably would be the end of the story. Cross fired over. When it left the boot, I thought it might have a chance of fooling the keeper, but it didn't. Vianney. Juventus on the front foot, but they've got to take advantage of these opportunities. But really That's- sticking to their task defensively. Well, they could break at pace. And a disappointing end to that. Well, a stylish moment. Ապրի Իբրահիմովիչը։ Վերջ, հայր ջան։ Պրծավ։ And the home fans are going to be happy about this outcome. It was a Всё. tight game. Both sides had their moments and chances, but overall they just about shaded it. Զլատան FC-ն կրեց Ջուվենտուսին։ Վերջապես։ Հայր ջան, այսօրվա համար այսքանը։ Հիմա ինչպես տեսնում եք, ձենիցս ահավոր հոգնեցի։ Այսօրվա համար այսքանը։ Լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասեք հետագա վիդեոներին։